Ես դիտ նրեք մը որ գիրագի արդու շատ հիվանդեր ստիված մոր հետ դու նգեցավ հայրը կնաց եգեցի եւ եգեցեն վերադարձավ արմավենի ջուղով մը Եբ եպ որ դուրեգը դեսավ հորը ծերկ արմավենի ջուղը սավ հայրը ինչ անի գա եւ հայրը իրեն բացադրեցելով որ եպ որ Հիսուս քաղաք մտավ ամեն մարդ արմավիներ արին եւ Հիսուսը թիմավորեցին իրեն պարապանելով եւ օսանաներ սելով Ադոր համար այսօր մենք եսալ արմավենի մը եկեցին Պերիդուն եւ ասպես դիք դրեցավ մեկ գիրագի եկեցին փախտուցի անալ Հիսուս եկեր էսա Հուսամ որ մենք ալ չենք փախտներ որովհետեւ ամեն անգամ որ եկեցի գու կանք զագազարդ կամ զադիկ ինչ որ լա Հիսուս հոն է Եվ անոր ներկայությունը մեզի գսպասի, մեզի էտ հանտի բելու։ Այսօր ձաղգազարդ է, ձաղգազարդի բատնություն եպ որ գարտանք, կտեսնենք անդեղ ինչպես մեծ թիվով մարդիկ եպ որ Հիսուս Երուսաղեմ գուքար իշումը վրա նստած, արմավենիները արին, կեդինը պրեցին, ինչպես նաև իրենց հակուսները, կեդինը տապեցին, որ Հիսուս այն իշում վրա նստած իրենց հակուսներում վրա են անցնի եւ ադիգա ծևով մը Հիսուսի հարքանք էր եւ այդ շքահանտեսը որ դվին Հիսուսի համար ծևով մը իրեն պարապանության եւ պաշտամունքի արիթմը եւ ժամանակ մի եղավ բայց ամենք սա պատմությունը գիտենք զաղգազարդին մեջ վերջանարն է պատմությունը դարբեր արդյունք դուրս պիտի գար բայց հաջորդ շաբթվան ընթացքին գիտենք թե ինչ պատահեցավ ձաղգազարդեն վերջը եւ անոր հաջորդեց ուրբաթ օրը ուր Հիսուս խաչվեցավ եւ խաչվելով մահացավ մարդոց վրա ձաղգազարդին հետեւեցավ խաչը եւ անշուշտ վերջը ավելի լավ բան պատահեցավ որ քալ գիրագի դերը կամ անոր մասին բիլի խոսին Շատ հետաքրքրական է որ երբ որ Հիսուս Զաղգազարդի օրը Երուսաղեմ պիտի մտներ ամեն մարդ օսանաներ ալելույաներ պարապանության խոսքեր Հիսուսի գուղեր որովհետև դեսած էին Հիսուսի ըրած գործերը անոր հրաշները եւ ինչ փարիքներ իր մեջ վայելած էին ուրբաթ օրը գասնի ամենագսեն Փարապան մեզի արձագե եւ Հիսուսը խաչե։ Ինչ պատահեցավ արդյոք գիրագի օրվան եւ շորեք շաբթվան միջև։ Փամը փոխվեցավ եւ այդ փանը շատ կարեւոր փամն է եւ պատճառները մեկը գրնալալ որ եւ ամենե կարեւորը կգարձեմ որ այս մարդոց սիրտը եւ փերանը իրարու հետ չէին համապատասխանի։ Փերանեմ գելեր խոսքեր բայց սիրդերը այդ պերանին սազներուն չէին հավատար։ Հավատ մգար, բայց իսկական պրգության հավատ չէր իրենց ունեցած հավատքը։ Գրոնքի հավատ մներ։ Գրոնքի հավատքը գհավադա պաներ ընելու և չնելու, օրենքներու։ Իսկ ճշմարիտ հավատքը հիմնված է Հիսուս Քրիստոսի վրա մեր ունեցած իրեն հետ հարաբերության մեջ։ Ուրեմն ինչպես կարելի է որ մենք այս ճշմարիտ հավատք ունենանք եւ չլանք այս ձաղգազարդի կովապանոներուն պես որ մեկ օր օսանասին հաջորդ օրը խաչը հանեցին։ Այսօր ցեզի երեք կարևոր բանալիներ կուզեմ տալ որ մեսի մենքալ նույն բանը չգտնենք եւ չլանք ինչ որ այս մարդիկը էին եւ եղան ճշմարիտ հավատքը սիրելներ որ փրկության հավատքը հիմնված է Քրիստոսի վրա Քրիստոսագետրոն հավատքը եւ ոչ անձնագետրոն գիտենք գիտենք ադիգա այո գիտենք բայց ինչու արդյոք երբ որ մեր ժամանակը պիտի կորցածենք մեր աջենդան, մեր կալենդերը, օրացույցը, աստծո առջև գտնենք եւ գսենք,
Obas vats nair astere kichme derunim kez astere gnam sermel as jamanago michotsim mech Antagaraga betkesen obas vats a oratsits tir urguzes yes mnatsats jamerun im anelikners gnem inchpes meng 47 orer gserdenk arach khntretsek asutzo takavorutyun yev anor artarutyuna yev mis ponor panera irents degere pidi arnen astvats խոստացած է մեզի, որ ինքը հոգ պիտի դանի այդ բաներուն։ Շատ անգամ, սիրելիներ, մեր հավատքը հարմարության հավատք է։ Երբ որ հարմար է, դսենք աստուծո երթանք։ Երբ որ աստուծո մեջ օգուտը պիտի քաղենք, դսենք աստուծո երթանք։ Բայց երբ որ ամեն բան լավ է, հանգիստենք, դսենք այսօր աստուծո հետ չխոսեցա մնաց ճունի, վաղը կխոսի։ Դեսնեք հարմարության հետ կապված է։ Եվ այս մարդիկը, որոնք Հիսուսի գպարապանեին զանգազարդի այս թեպքին ժամանակ, երկու պատճառներ կա, որ հավանաբար Հիսուսի գպարավորեին։ Առաջին աներ, որ դեսած էին Հիսուսի հրաշները, որ Հիսուս գադարած էր, հիվանդներ ինչպես բժշկեց, նույնիսկ մերելները ողջունեց, և շատ մը ուրիշ հրաշներ, որ իրենք տեսան եւ վայելեցին, իրենց ծուգով, հացով, գերագրեց 5 նգանակով, 2 ծուգով, բոլոր 5000 մարդ գերագրվեցան։ Եվ ասոնք իրենց մտքի մեջ թեր թարմ էր, եւ ասոնք հիշելով թերևս փարապանեցին։ Եվ երկրորդ պատճառը, որ Հիսուսի այդքան հարգանք տվին, այն էր, որ իրենք գխորեին, որ Հիսուս, որ գուքար Երուսաղեմ մտնելու, միդի կար եւ իրենց հրոմայական գայսության ցերքեն միդի ազատեր։ Այս երկուքի մեջնալ մեկ բան նույնն է, որ իրենց փարապանությունը սիրելներ խառնված էր այդ վերապերմունքով, որ գսեին Հիսուս ինչ կնաս ինձի համար ընել։ Շատոնց ասեմ մեկը չերներ, բայց այսօր միտքին գավ, ծագազարդ կդոնեն։ Այո, գրչագեն։ Այո։ Ուրեմն, իրենց պարապանության արմադին եթե երտաս, ծևով մը գսեն, թե Հիսուս մեզի համար ինչ պիտի ունես։ Քեզ հիմա գպարավորենք, հատե մեզի համար լավ բան մըր է։ Գտեսնեք, մի քանի օր վերջը, երբ որ Հիսուսը ձեծված էր, արյուն լվա, այլանդակ երես ունեցած էր, անցմը, որ այլևս այնքան հրճագավոր չէր, աշխարհագալի երևույթը չուներ, կամ թե փրկիչը, որ իրենք ակնկալ էին, եւ գտեսնենք, որ անմիջապես իրենց թիրքը փոխեցին Հիսուսի հանդեպ։ Իրենց համար ինձի էր, ինձի համար Հիսուս ինչ կրնա աներ։ Եվ այսօր գցավի մսելու, որ շատ անգամ մենք ալ նույն բանը գնենք, Եվ ադոր համար մեր պարապանությունները նույնիս գեղծ կթարնան։ Երկրորդ բանալին, որ կտեսնենք ունենալու ճշմարիտ իսկական հավատքը Քրիստոսագետրոն, Քրիստոսի վրա հիմնված, ան է, որ այն հավատքը, որ ճշմարիտ է, կապված է հարաբերության հետ։ Եվ այդ հարաբերությունը մենք կունենանք, երբ որ Հիսուս Քրիստոսի մեղքեր կխոստվանին և աստուծո զավակը դառնանք։ Կսկսինք ունենալ հարաբերությունը Հիսուսի հետ։ Այն մարդիկ, որ հավաքված էին, որ իրենց հանդերձները կեդինները կպրեին, արմավիններն կթափեին, որ Հիսուս անոնց վրա անցնեն, կպարապանեին, կբորային, կգանչեին, մեծ ամուք անեցին, ամենալ վերջավորության հայտնի գլավ, որ ըրին այս բաները, որովհետև վերջին նորույթն էր այդ տորվան, որ ամեն մարդ հակուստները գտապեր, ես ալ հակուստը սանեմ Հիսուս վրայն թողանցնի։ Այսինքն, գհետևեին ամպոխին, ամպոխը այդպես կներ, իրենք ալ այդպես կնեին։ Այդ օրվա տրենդի երդասարդներուն լեզվով, տրենդի պաններ, մոդային, վերջին մոդաներ այդ օրվա, և ամեն ալ ըրին ինչ-որ ուրիշներ գնեին։ Գգարդ բատմությունը, երբ որ շարունակենք, ուրբաթ օրը ասենք, կտեսնենք նույն բանը նորեն կբադայի։
Այն օրը մի քանի օքի գբորան խաչը հանե եւ ամփոխ ճամփոխ ինչ կնե յետևեն գգրտնե խաչը հանե խաչը հանե եւ մարտասպան որ ժրակորց մարտը փարապա աննով հերոս կդառնա իրենց այդ գեցվածքին պատճառով մեր սիրելիներ հավատքի մեջ ուր նվիրյալ հավատք ունին Քրիստոսի հանդեպ Երբ որ Քրիստոսի հետ ժամանակ կանցնենք Քրիստոս ամեն օր մեզի հետ է եւ ամեն օր մեզի նոր ուղություն կտա մեր ցանկերուն եւ մեր ցանկերը կգարավարվին իր ցանկով եւ իր ուղությունով Ինքն է որ մեր քայլափոխերուն մեզի գարաչնորդը եւ գուղե եւ մեզի գսե թե ինչ պետք է ունենք կամ պետք չունենք եւ բադիգա ամեն օր նոր Գուքա Քրիստոսը երբ որ մենք Քրիստոսի հետ ժամանակ կանցնենք Եթե գուզենք նվիրված հավատ ունենալ Քրիստոսի անդեպ պետք է մշակենք մեր անձնական հարաբերությունը Հիսուս Քրիստոսի հետ Եվ վերջին բանալին իսկական հավատքը չդարբիր հովերը չդարբիր փորձությունները կամ քրիզները, դակնապները, որ մեր ցանկի մեջ կունենան։ Շքանտեսի ադենը տրենդի պաններ, ամեն մարդ կփարապաներ, ժողովուրդը հետևեցավ։ Գխորիկ թե ուրբաթորը, եթե մեկը օֆսաննա բորար պամը, այդ տադին ադենը, երբ որ պիղադոսը տադեց սավոր, պետք է մերնի, մեկը եթե օֆսաննա բորար, ինչ պիտի լարա դանցի։ Օրտնյալ եամ որ դերոջ անունով գուկա։ Ինչ քորիկ պիտի բադա իր դանցին։ Անոր քլուխը գգդրեի։ Ուրեմն շատ թյուրին է որ նեղուտ ամեն բան լավ է դերոջ անունը գանչել, վկայել, երկել, պարապանել, բայց արդյոք երբ որ պայմանները չեն արդոներ, մենք տակավին կշարնագենք կովապանել, պարապանել մեր դերոջ անունը։ Ինչ կնենք մենք, երբ որ նեղության մատնվինք, կսկսենք կանկադիլ մեր հարցումները, ինչու Աստված ինձ այսպես արդոնեցի, որ ասիգա Ալլա եւ այդ պարապանությունները ցեվում ամենալ կան հետանան։ Իրագի օրեն ուրբաթորը գասնենք եւ ուրբաթորվա մեջ չգմնանք։ Հոնդերը եւ ակե դուրս չեն գնալ էլ շատ անգամ։ Ուրեմն մեր հավատքը սիրելիներ վիճակները եւ բարակաները գախյալ չի գնարելալ։ Եթե վիճակները եւ բարականերն են որ մեր հավատքին նվիրումը, զորությունը գորոշեն, մենք վտանգավոր վիճակի մեջ ենք։ Իսկական հավատքով անցմը, որ Քրիստոսի վրա է նված է, կընդունի լավնալ, քեշնալ եւ բոլորի մեջ դերոջը փառք կտա, գիտնալով որ Տերը խոստացած է մեզի հետ ըլալ մինչև վերջ։ Կսե երբեք ցեզի պիտի չթողում եւ երբեք ցեզի պիտի չլքեմ։ Ինքը միշտ մեր կողմն է եւ մեզի հոգ կդանի մեր ցերքեն բռնելով։ Մզդի աղջիկը, որ բարդեզի մեջ կկալեր, քերեցիկ ծաղիկ մը տեսավ եւ զմայլեցավ այդ ծաղիկին վրա։ Սամ, ասինչ քերեցիկ ծաղիկ է։ Եվ մինչ ծաղիկը գտիեր, աչքը կնած քեդինը հողի մեջ որ այդ ծաղին արմատները գային եւ այդ ջուղը աղտոտ հողի մեջ է կացած էր շատ կներվի գսե այս քերեցիկ ծաղիկը ինչու այս աղտոտ հողի մեջ դրած են եւ գառնե ծաղիկը գքաշե գերտա գլվա լամը որ աղտոտ հողը վրա են երթա եւ գդան գսկսի ծաղիկը դիդել անշուշտ ինչ կբադահի ծաղիկը կսկսի թորմիլ եւ քիչ հետո կմերնի Բարդիզ վանը գուքա գսե աղջիկը սկսե ինչու այդ ծաղիկը քաշեցիր հողի մեջ են Բարդիզ աղջիկը գսե աղդոտ հողի մեջ թրեր էիր այդ ծաղիկը գսե եւ Բարդիզ վանը գսե գիտես ինչու այդ բարդ աղդոտ հողի մեջ թրեր էիր աղջիկը սկսե այդ աղդոտ հողի մեջն էր որ այդ ծաղիկը իր քեղեցկությունը կստանա բետ ուներ այդ աղդոտ հողին որբեսի այդ ծաղիկը
հեղեցիկ աճի եւ մեծնա։ Եվ այսօր սիրելիներ, մենք ալ շատ անգամ, երբ որ դժվար վիճակներում են, աղտոտ հողերում մեջ են գանցնենք, ցեղերում մեջ են, կքանքադինք, որովհետեւ գսենք թե ինչու համար Աստված այս մեզի աղտոտ տեղերը ցկեց։ Բայց այդ աղտոտ տեղերում մեջն է որ մենք պիտի քեղեցկանանք, զորանանք, ավելի դերոճը մեր Հիսուս Քրիստոսի պատկերին նմանին։ Աստված մեզի ծրած է ուր որ պետք է ելանք։ Երբեք մի գասկածիկ Աստծո ցեզի ծրած դեղին մասին։ Աստված շատ լավ գիտե ինչու ցեզի ծրած է ուր որ վարյանին։ Անոր համար պետք է վստահենք իրեն, վստահելով որ վերջի վերջո ինչ ճնշում ալլա, ինչ փորձություն ալլա, ինչ դժվարություն ալլա, այդ բոլորը Աստված պիտի կործե, կործածե, որպեսի մեզի հոգևորապես քեղեցկացնե։ Եվ ադոր համար մենք դերոճը փառք կնանք տալ ամենադեն, ամեն պատճառի մեջ։ Ադիգա ալլա ձագազարդի գիրագին, ալլա ուրպատորը խաչելության օրը։ Ճշմարիտ կողնակ սիրտը գուկա, երբ որ մենք կընդունենք Աստուծո մեզի թրած դեղը եւ Աստուծո մեզի անցուցած ժամանակներեն, եւ միշտ գնանք փառք տալ դերոճը։ Եվ այսօր գուզեմ այս հարցումով վերջացնել. արդյոք քու հավատքդ ի՞նչ տեսակ հավատք է։ Գրոնքի հավատք է, թե ոչ հարաբերությունն է, որ հիմնված է Հիսուս Քրիստոսի վրա։ Եկող շաբթվա մեջ պիտի մենք հիշենք Հիսուսի չարչարանքները, խաչելությունը, եւ անշուշտ Հիսուս այս բոլորը ըրավ մեզի համար։ Ինքը շատ հանգիստ էր երկիրը, երբեք պետ չուներ այդ բոլոր նեղություններն անցնելու, բայց քանի որ մեզ սիրեց, իր կյանքը տվավ մեր անցյալի, ներկայի եւ ապագայի մեղքերուն համար, որ ես եւ թուն ուրախություն ունենանք, խաղություն ունենանք, հավդենական կյանք ունենանք Քրիստոսի մեջ։ Քրիստոս չէր արժեր այդ բոլորը, բայց ըրավ մեզի համար, եւ արդյոք ինքը չարժեր, որ մեր կատարյալ սերը ունենա, կատարյալ նվիրում ունե, հավատքի նվիրում ունենա, որպեսի ինք ուրախանա տեսնելով, որ մենք իր թևերուն տակ ենք, քանի հաջորդ համարները, եթե գարտանք, կսե, ցեզի փորձեցի, կսե, Երուսաղեմ, իմ դագս հավաքել, ինչպես հավը կսե իր թևերուն դագը, իր ջուդիկները կհավաքե, որպեսի ապահով լան, բայց դուք չընդունեցիք։ Խաղաղությունը ձեր թուրին առջև եկավ, այն անձը, որ ցեզի խաղաղություն պիտի բերեր, չընդունեցիք։ Հիմա այսօր մեզի նույն խոսքերը գուկանցելով, Հիսուս գուզե, որ իր ձեռքերուն դա գարնե մեզի, իր խաղաղությունը դա մեր կյանքերու մեջ։ Արդյոք ես եւ թուն պատրաստ ենք մեր կյանքին ղեկը իր ձեռքը հանցնել, որպեսզի գարնանք իր ապահովությունը մեր կյանքերու ներս։ Եվ փառավորեց ինքը ամենադեն, ինչ որ ալլա բարական, որովհետեւ Հիսուս իրապես դեր-դեր անց թակավոր թակավորած է, եւ շատ չանցած պիտի տեսնենք ինքը օդի մեջ, ինչ պիտի վերադառնա իր սուրպերո հեշտակներով, եւ պիտի այնադեն ճշմարիտ տեսնենք, թե Հիսուս ինչ որ առաջին անգամ եկավ իբր չարչարված, փրկիչ, պիտի գա իբր թակավոր, թակավորած, դերը օրհնեց։